Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնը էստոնական ընկերության աջակցությամբ և ԵՄ ֆինանսավորմամբ ստեղծել է ստուգել.am հարթակը։ Այն քաղաքացիներին հնարավորություն է տալիս բոլորովին անվճար ստուգել ցանկացած լուսանկարի, տեսանյութի կամ տեքստի իսկությունը։ Հարթակն ունի երեք հիմնական գործառույթ՝ լուսանկարների ստուգում, համակարգը պարզում է, արդյոք նկարը իրական է, թե գեներացվել է արհեստական բանականության միջոցով։ Տեսանյութերի նույնականացում, կարող եք ներբեռնել ֆայլը կամ տեղադրել Facebook-ի, Instagram-ի կամ TikTok-ի հղումները տեսանյութի հավաստիությունը ստուգելու համար և տեքստային բովանդակության վերլուծություն։ Սա հարթակի հիմնական գործիքն է։ Մոտ 30-ից 40 վայրկյանում համակարգը գտնում է տեղեկատվության աղբյուրը, համեմատում տարածման ծավալը, պարզում՝ արդյոք այն հերքված է, թե առկա պաշտոնական լրահոսում, ապա տալիս վերջնական եզրակացություն։ Համակարգն առաջնահերթ միտված է ֆեյքերի հայտնաբերմանը։ Քանի որ ծրագիրը կարող է ունենալ որոշակի թերություններ, կայքում գործում է «Հաղորդել խնդրի մասին» կոճակը, որի միջոցով կարող եք հայտնել վերանայման կարիք ունեցող նյութերի մասին։ Հարկ է նշել, որ հարթակը թարմանում է մոտավորապես 10-ից 15 րոպե ուշացումով և արխիվային ողջ բազան ամբողջությամբ իր տիրապետության տակ է։